վերջերս այդ թիվեր ներկայացել, դուք ներկայացել եք, եթե չեմ սխալվում, 3833, սա արդյոք նաև Լեռնային Ղարաբաղի Հանրապետության քաղաքացիների արցախցի զոհվածների ընդհանուր թվով է գումարված, թե միայն Հայաստանի քաղաքացիների։ Ես ձեր վրա զարմանում եմ, ես անկեղծ ուզում եմ մի բան հասկանալ, այսինքն որ Միքայել Մինասյանը, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը եւ իրանց աշխատակիցները, իրանց գործընկերները, որոշ հանրային մարդիկ ասում են 5000, ասում են 6000, 7000, տեղ-տեղ 10000 են ասում, ձեզանից որևիցե մեկը չի գնում, հարցում չի ուղարկում, չի մոտենում, տեսնելուց չի հարցնում, չի ասում, բա ինչի՞ ես 1000 հայ տղա ավել սպանում այ գործիչ, դուք չեք հարցնում այդ հարցը, իսկ երբ որ ես հրապարակում եմ պաշտոնական թիվը, ես կանդրադառնամ բանի հետ կապված ձեր հարցի, պաշտոնական թիվը, որը քննչական կոմիտեի կողմից վաղուց հրապարակված է, դուք հարցում եք ուղարկում եւ ինչ որ մարդիկ Facebook-ում փորձում են այդ թվի հետ վիճել, ես գիտեմ, որ այդ մարդիկ, իմ նշած մարդիկ, հայ մարդու ցավը, հայ մարդու էմոցիան օգտագործելով իրանց քաղաքական հարցերն են ուզում լուծել, բայց ես ձեզնից եմ ուզում հասկանամ, էլի, դուք Ազատություն ռադիոկայան, դուք Նյուզեմ, դուք մնացածը, ինչի այն ժամանակ արդեն քանի տարի է այդ մարդիկ ասում են, որ 1000, 1200, 1100 հայ տղա է ավել մեռել, ձեզանից ոչ մեկը մահացել կներեք այդ բառի համար, ձեզանից ոչ մեկը դրանց չեք հարցնում, ասում եք, այդ որտեղից այդ ինֆորմացիան, ով է տվել, Ադրբեջանն է տվել ձեզ այդ ինֆորմացիան, ճիշտ եք ասում, սուտ եք ասում։ Միտեղ որ լիներ պաշտոնապես դա դրված, հարգելիս, հարց նախ եւ առաջ քննչական կոմիտեի հայտարարությունը, որը ես մեջ բերել եմ, պաշտոնական է դրած։ Այսինքն ամբողջ հանրապետության քննչական կոմիտեի հայտարարությունը, որտեղ որ քրեական գործ կա, եթե չեմ սխալվում, պատերազմի հետ կապված հարուցված, բազմաթիվ գործեր կա, դա պաշտոնական չի, որ երկրի նախկին ղեկավարները, իրանց փեսաները, լրատվական կայքեր եւ մեդիա ունեցողները տենց բան են ասում, ինչի՞ մի հատ հարցում։ Մի րոպե ես ձեր հարցին պետք է միջև վերջ պատասխանեմ, նոր։ Ես սպասում եմ այս հարցին, սպասեք։ Ինչի՞ չեք մի հատ այդ դրանց, կրկնում եմ, դրանց հարցնում, ասում 1000 երեխա, ինչի՞ եք սպանում։ Ինչ վերաբերում է ձեր հարցին թվերի Էս էնկոմ գնալը, նաև վարչապետն է այդ թվի մասին ստեղ խոսացել, փոքր տարբերությամբ եւ այդ տարբերությունը 1200 երեխա չի եղել եւ այդ տարբերությունը հնարավոր է էլի փոխվի, որովհետեւ մենք ունենք 191 անհայտ կորած։ Այդ մարդկանցից վարչապետի հայտարարության պահից ի վեր, պարոն Քոչարյանի հայտարարության հետ կապված նաև այդ հայտարարությունից ի վեր ինչ որ ծնողներ այնուամենայնիվ իրենց երեխաների ԴՆԿ տեստի հիման վրա վերցրել են մասունքները եւ այդ թիվը այտենց փոփոխություն է ապրել, բայց եթե մենք խոսում ենք այդ թվի 10 հոգու, 50 հոգու, կրկնում եմ 191 հոգի այս պահի դրությամբ անհայտ կորած է, տա Աստված բոլորն էլ ինչ որ տեղից, ինչ որ հրաշքով հետ վերադառնան Եվ բայց լինում է դեպքեր, որ հա, ինչ որ պահի ապացուցվում է, որ այն մասունքները, որոնք դեռ կան, ինչ որ մեկի այնուամենայնիվ ընտանիքի անդամ է։ Հիմա հերթով հարցեր տվեք, հերթով իրար հետ չենք խոսում։ Ես երբևիցե որևիցե մեկի, ես մնում եմ միջև վերջի հարց տալու։ Հերթով առանց իրար ընդհատելու հարց տվեք։ Այլակ ավարտեք ձեր հարցը։ Եվ օրինակ Սամվել Ֆարմանյանն է գրառում արել, ասում է 2022 թվականի ադրբեջանական ներխուժման ժամանակ մեր ունեցած զոհերը եւ ապա 2023 թվականի սեպտեմբերյան պատերազմի ժամանակ Արցախում մեր զոհերը ստացվում էր Նիկոլ Փաշինյանի բերած պատերազմներում մեր ունեցած զոհերի դեպի հարցնում է 5000-ից ավել։
5074 գրել է նախկին պատգամավորը։ Ես չեմ պատրաստվում այդ պերսոնաժին որևիցե ձևով արձագանքել։ Թող գնա Միշիկին հարցնի իրան աշխատավարձ տվող անձնավորությանը, հարցնի ասի, որ պատերազմը նոր էր ավարտվել, հələ 10 րոպե էր ավարտվել էր, նոյեմբերի 30-ին, եթե չեմ սխալվում, նոյեմբերի 30-ին, այդ որ գրում էր 4750, այդ Վարմանյան Սամվելի կողմից էր այդ ինֆորմացիան ուղարկել, թե Սերժ Սարգսյանի բանն էիք մեջը, ապրիլյան պատերազմի թվերն էիր մեջը դրել, թե քո անձնական բան, թող գնա ինքը այդ պարզաբանումը տա, ինքը ընդհանրապես ով է, որ ես իրան մեկնաբան։ Պարոն Սիմոնյան, կներեք, խնդիրը գուցե առաջացել է նրանից, որ պարզապես թվեր են հիշատակում, բայց ոչ թե անուններ։ Ձեր ընդդիմախոսները պահանջում են հրապարակել զոհերի անունները։ Լսեք, դա անձնական տվյալներ է։ Դա անձնական տվյալներ է, կարող է ինչ-որ ժամանակ հետո, դա կարող է ինչ-որ ժամանակ հետո դա հրապարակվի, բայց գիտեք ինչ, խնդիրը ոչ թե նրա մեջ որ անունները լինի, այդ որ ձեզ թվում է որ անունները հրապարակվեց, ասելու են այնտեղ ավել 1200 Պետրոս Պետրոսյանի անունն են իրանք հրապարակելու։ Չէ, ես ասում եմ 3833 թիվ եմ ասում, կոնկրետ թիվ եմ ասում, քննչական կոմիտեն թիվը ասում է, ես կրկնում եմ, բացեք օրը նայեք, գրածակ, այսքան իմ մեջ բերումը, դա իմ տանը պարկած։ Կարող է քո տեղը քո գործը անեմ, Շողիկ ջան, բացել նայ օրը։ Դուք ասում եք, բայց հիմա ենթադրենք լրատվամիջոցը։ Շողիկ ջան, լրատվամիջոցը կրկնում եմ։ Ես որտեղից եմ վեր, որ օրվա բան է դա, որ օրվա հրապարակված է։ Բացեք, ես հղումը տալիս եմ, տեղը ասում եմ գնաք մտի քննչական կոմիտե, իմացի, եթե քեզ բավարար չի, Փարքասը Հայաստանի Հանրապետությունն երկիրն է, որ դու կարող ես քննչական կոմիտե հարցում ուղարկես, եւ իրանք քեզ օրով ժամով կպատասխանեն։ Ասում եմ, օրինակ ինչու որևէ կայքում պաշտոնական պաշտպանության նախարարությունը կլինի քննչական, չկա մի բաժին, որտեղ կարելի է մտնել, նույն դուք ասում եք, որ նույնիսկ կարող է փոխվել անհետքորացերով, մի թվով էլ կարող է փոխվել։ Հիմա մենք օրինակ ուզենանք այսօր պետական հասկացա, որովհետև պետական մարմինները պատասխանատվություն ունեցող մարմիններ են։ Իրանք պատասխան են տալիս ձեր առջև, քաղաքական իշխանության առջև, հանրության առջև։ Իրանք ինչ որ նախկին պաշտոնյաներ չեն, ինչ որ բլոգերներ չեն, որ ով ինչ թիվ ուզենա կրակի, որ ով հիմա ում հետ խոսում ես 5000, դե դրա համար լսեք, կրկնում եմ, Հայաստանի Հանրապետության ընտրված վարչապետը թիվը ասել, որ այո, կրկնեցինք, ասեցինք ինչի պատճառով փոփոխությունները ապրել, ենթադրենք 10, 20, 50 անհայտ կորածի հետ կապված կամ 60 անհայտ կորածի հետ կապված իրենց ծնողները, իրենց երեխաների, իրենց բարեկամների մասունքները գտել են։ Այդ թիվը անընդհատ փոփոխման ենթակա է։ Դուք ինչի չեք այն մարդկանց, ովքեր 1000 հոգով ավելացնում, այս հարցերը, որ ինձ հիմա հարցախեղծ է կան, այսինքն եթե իրանք ներողություն, իրանք ասեն 500,000 կամ ասեն 1,350,000, չէ, մեր խնդիրը այնա, ոչ, իրանց խնդիրը այնա, թող նախ մեջ բերեն իրանց ասածը, իրանց խնդիրը կայանում է, մեր խնդիրը կայանում է նրանում, որ մենք չենք մտնում շահարկումների դաշտ այդ թեմայի շուրջ, այսինքն մեր համար այդ թիվը, ինձ հիմա էլ է խոսելը, տհաճ դրա մասին, ինձ տհաճ է, ես դրական էմոցիա չեմ ապրում ես սրա մասին խոսելու, որովհետև խոսում ենք զոհված երեխեքի մասին, զոհված մարդկանց մասին։ Ինչ ղայնացնում է, որ մենք սխալ ենք արել։ Երևի ես այտենց թիվ պետքա թեկուզ փոփոխաբար ես կամ չգիտեմ վարչապետը կամ մեր падգամավորներից մեկը անընդհատ թիվ պետքա հրապարակի։ Ուղղակի այդտեղ վտանգ կա, որ այդ թիվը կարար անընդհատ փոփոխվեր, հա։ Մենք չենք կարող իրանց նման մեկը 4750 ասի, մյուսը ասի 5000, մյուսը ասի 6000, այն մյուս լրատվականն էլ գնա ինչ որ մեկի ծնողին գտնի, որ այն էլ ասի 7000, որ այդ 7000 թիվը ֆիքս է։ Որցի ճիշտը գտներ, չիմանա որտեղից վերցնել։ Լսի, ճիշտը, ես էլ ինչ պետք է անեմ, պետքա ձեռքդ բռնեմ, շողիկ, գոյություն ունի Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտե, գոյություն ունի տես պետական մարմին։ Այդ պետական մարմինը բոլոր քննիչներին համակարգող մարմին է, մեծ, հսկա, ազդեցիկ կառույց է, պետական կառույց է։ Այն տվյալները, որ ես կարողացել, եթե ես կարամ մտնեմ ինտերնետ, հավաքեմ ստեղնաշարով, գտնեմ
թիվը հրապարակեմ գրեմ, դու որպես լրագրող, ձեր խմբագրությունը եւ մնացած բոլորը իհարկե կարող եք դա անել։ Այդ ո՞նց է ստացվում։ Ես դա կարողանում եմ անել։ Դուք լրագրողներդ, որ գալիս եք ինձ հարցախեղտ եք անում, գնում եք Քոչարյանին, Սերժ Սարգսյանին, այն մյուսին հարցեր եք տալիս, մեր չեք ասում Այդ ո՞րդից է 5000-ը։ Այդ ո՞րդից է 5000-ը։ Այդ 7000։ Ասեմ ինչի եկավ, որովհետև գնացել էի հանդիպման երեխաների հետ, ուսանողների հետ, եւ այս վերջին հանդիպման ժամանակ եւ ուսանողներից մեկը հարց տվեց, մեջը օգտագործեց այդ 5000 թիվը, ասի սենց էլ չի լինի, ես պետքա հրապարակեմ այդ թիվը, որպես այս խոսակցությունը, որ ինչ որ մարդիկ փորձում են շահարկել, դիվիդենդներ հավաքել, ավարտվի։ Ասում եմ, մեր մեղքը կայանում է նրանում, որ մենք շատ ավելի պատասխանատու մոտենալով հանդերձ, այդ թվին, այդ սուտ թվին, թիվ չենք հակադրել։ Okay, սխալ արեցինք, հիմա ես դա անում եմ 3833 հոգի զոհվել է, 191 հոգի անհետ կորած է։ Այդ մարդկանցից, եթե արկա մասունքների հետ տվյալները կամ ինչ-որ ծնող, կամ ինչ-որ բարեկամ գտնենք ամեն ինչ ֆիքսած վերջնականապես կամ իսեր Աստծո թող մեկը ինչ-որ տեղից դուրս գա ինֆորմացիա դուրս գա, որ ես մեկը ինչ-որ տեղ է գտնվում, այդ թիվը կարող է 191-ով փոփոխություն ապրել։ Հարց ունեմ։ Անի ջան, սրանք վերջացնենք, հետո քեզ հետ, հա։ Ուղղակի ձեր ասած այդ խնդիրը կվերանար, եթե անուն առանուն հրապարակվել, չէ՞։ Ես ձեր հետ համաձայն չեմ, ես դրա մասին խոսել եմ, զոհերի անունները հրապարակել, անձնական տվյալները հրապարակելը, ես չեմ դա որոշողը, բայց որոշումը այս պահին է, որ դա անձնական տվյալներ եւ այս պահին ճիշտ չի դա հրապարակելը։ Դե չգիտեմ ինչի ճիշտ չի, որ անձնական տվյալներ ոչ մեկ չի վիճում, որ իրանք հերոսներ են եւ շիրիմ ունեն։ Խոսքը նրա մասին է, որ դա անձնական տվյալներ է։ Դու չես կարող 4833 գումարած 191 անհայտ կորածներին միավորես իրար, ասես, հիմա մյուսը ասելու եք անհայտ կորածների անունները եւ այլ, պետք չէ դաշտ մտնել։ Գոյություն ունի պետություն, լեգիտիմ ընտրված պարլամենտ, լեգիտիմ ընտրված վարչապետ, քննչական մարմին, որը որ քրեական գործ է հարուցել, քրեական գործ կա, քրեական գործերից դուք մեջբերումներ եք անում, հարցեր եւ նյութեր եք կառուցում դրա վրա, բայց չգիտես ինչի, ձեզ ձեր չի տալիս 3833-ը, դա պետքա լինի 5, 6, 7000, որ մարդկանց ավելի ցավացնեք, ասեք Նիկոլը վատնա, Ալենը վատնա։ Ձեր մասին չեմ խոսում, բնական է, դուք լրագրող եք։ Շնորհակալություն։ Պարոն Սիմոնյան, դուք անդադ խոսում եք բանավիճելուց, որ դուք եք Փաշինյանը, բայց պարոն Թաթոյանը բանավեճի է հրավիրում Նիկոլ Փաշինյանին, այսօր նաև պաշտոնապես աշխատակազմում կգործի հրավերը, ասում է Պետրոս Ղազարյանին էլ կարող է Փաշինյանը իր հետ տանել, որ իրեն մենակ չզգա։ Վախենում եք Թաթոյանի հետ բանավեճ։ Շատ, գիշերները չենք քնում, գիշերները զանգվում ենք, ասում ենք դու էլ քնած չես, ասում հա ես էլ քնած չեմ, Թաթոյանի հարցազրույց։ Ինչն է խնդիրը։ Դե մի քիչ աբսուրդ է, հիմա ես էլ հարմար է այնպիսի մարդկանց հետ բանավիճել, որ օրինակ հիշեցնեն Թալան, հիշեցնեն։ Բայց սպասի, մի րոպե։ Նախ այդ բանավեճը սենց տնես տեղի է ունենալու, եթե պարոն Թաթոյանը մասնակցելու է ընտրությունների։ Այսինքն այդ fake օրակարգը, fake այդ որ դուք գաք կամ ինչ-որ մի լրագրող գասի կամ ինքը ասի ինձնից վախենում են, դա անկեղծ fake խոսակցություն է, որովհետև վերջ դե պատասխանեմ, որ թույլ տաս չընդհատես կպատասխանեմ։ Գոյություն ունի օրենքով ամրագրված բանավեճի ինստիտուտ, որը տեղի է ունենալու ընտրություններից մի քանի օր առաջ։ Խնդիրը նաև կայանում է կարգավիճակների մեջ Հայաստանի Հանրապետության գործող վարչապետը պետք է ով էլ դա լինի պետք է բոլոր այն քաղաքական նորաստեղծ ուժերի ղեկավարներին, ովքեր ասում են ես պատրաստ եմ քո հետ բանավիճեմ, գնամ բանավիճելու, ասենք, տենց օրինակ այսօր Թաթոյանը կառաջարկի վաղը, չգիտեմ, մի հատ ինչ-որ երկու հոգանոց կուսակցություն կառաջարկի, չգիտեմ, մյուս օրը մյուսը կառաջարկի, այսինքն պետքա տրամաբանություն, հիմա ես էլ Տրամպին կանչեմ բանավեճի, հիմա այդ ինչ ափսոս, կամ Պուտինին կանչեմ բանավեճի։ Համեմատելի է, որովհետև Նիկոլ Փաշինյանը ի տարբերություն Արման Թաթոյանին, որը որ մի պետական պաշտոն է ունեցել Սերժ Սարգսյանի կողմից, ինքը նշանակվել է մարդու իրավունքների պաշտպան, Նիկոլ Փաշինյանը, Անի ջան, ուզում ես եկել եմ քո մոտ հարցազրույցի, ես ասեմ, հետո դու ասա, հիմա իմ
հերթնա պայմանավորեցինք։ Երբ որ նշանակվել է Սերժ Սարգսյանի կողմից պաշտոնյա, դրանից հետո ինքը որևիցե պետական պաշտոն ու հիմա չի զբաղեցնում, ինքը քաղաքական գործիչ է, իր կուսակցությունը ունի, ինքը այդ հնարավորությունը կունենա, կգա հանրայինի եթերում Պետրոս Ղազարյանի հետ եւ իր բոլոր հարցերը վարչապետի ինքը տա, բայց իր նման հարյուրավոր մարդիկ կան, որոնք ցանկություն կունենան բանավիճել։ Ինձ հետաքրքրում է պարզապես Փաշինյանին հարմար է բանավիճել այնպիսի մարդկանց հետ, ում կարող է ինչ-որ բան հիշեցնել, ում այս տարիների ընթացքում պարբերաբար թիրախավորել է եւ ինքը Փաշինյանին հարմար է բանավիճել բոլորի հետ, ովքեր այդ կարգավիճակը ունեն, որովհետեւ երբ որ վարչապետը գալիս է այստեղ, ինքը բանավիճում է բոլոր ընդդիմադիր падգամավորների հետ, եթե նրանք համարձակվում են գալ եւ մասնակցել հարց ու պատասխանին, բայց ինչ որ պահից հետո իրանք սկսել են չգալ այդ բանավեճին, որտեղ հասկացել են, որ չեն կարողանում բանավիճել։ Հետո եթե Արման Թաթյանը իր շուրջը դες մտածում է, որ ինքը այնքան դարակազմի քաղաքական գործիչ է, ինչ խնդիր ունի, կլինի էլ այդ բանավեճը մի 4-5 ամիս հետո կլինի, ավելի լավ ընտրություններին մոտ կլինի, ինքը իր պատմությունը կպատմի հանրային եթերով, ինչ ստից թեմանալու։ Մի րոպե, վերջացնեմ։ Ես ինձ թվաց իմ բանավեճի մասին եք ասում։ Ինձ թվաց այն իմ առաջարկի մասին եք ասում, որ ես առաջարկել էի ընդդիմադիր հերոստալիքներից որևիցե մեկի տաղավարում։ Հիմա ես կանադա այդ եմ անում, էլի բանի ջան, իմ գործը թողած քո գործն էլ եմ անում, թող անեմ միջը վերջպես։ Ինչպես ընդունեն ձեր հրավերը, եթե օրինակ դուք մի դեպքում անտիֆեյքի տղաների դեմ հաղորդում ներկայացրել, մյուս դեպքում ժուրնալիստների միության հետ կապված, ընդ որում հասկանալ այս դեպքում հասկանալ հարաբերս ինչ կապ ունի օրինակ Սաթիկ Սերյանյանը այդ ես էլ չեմ հասկանում Սաթիկ Սերյանյանը ընդհանրապես այդ գույքի հետ ինչ կապ ունի եւ ժուրնալիստների միության հետ ինչ կապ ունի։ Ես էլ շատ բան կա չեմ հասկանում, ինչ կապ ունի Սաթիկ Սերյանյանը ընդհանրապես ժուրնալիստիկայի հետ, ժուրնալիստների միության հետ։ Դա կարևորը մենք ենք հասկանում։ Դե լավ է, որ դուք, ես վստահ չեմ, որ մնացած գործընկերները, ինչպես նաև դուք հասկանում եք, այս սրա համար պետք է Սաթիկ Սերյանյանը համարձակություն ունենա, Արմինե Օհանյանը համարձակություն ունենա, Արամ Աբրահամյանը համարձակություն ունենա, ոչ թե Լուսինեին ստեղ Արմինե Օհանյանը ուղարկի, կամ ասենք ինչ որ մեկին զանգի մասին բան վերցնի, Արմինե Օհանյանը չէ, Սաթիկ Սերյանյանը, թիվ 5 հեռուստաընկերության այն մեկնաբանները, լրագրողները, խմբագիրը, որոնք ինձ շատ լավ են ճանաչում, համարձակություն ունենան, այս հարցերը ոչ թե ես ու դու Անի ջան ստեղ քննարկենք, ես իմ տեղը խոսեմ, դու իրանց տեղը խոսես եւ այդ խոսակցությունը ոչինչ տա, այլ կան չէ, ես ասում եմ գալիս եմ ձեր եթեր խանգարում եք, այո, համարձակության կատարյալ բացակայությունը։ Ուրեմն Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահը դա ինստիտուտ է, իսկ իրանք լրագրողներ եւ խմբագիրներ են։ Աշխարհում տենց դեպք չկա, որ գործող իշխանության ներկայացուցիչները իմիջիալից այն երկրում, որտեղ որ խոսում են խոսքի ազատություն, բան, սահմանափակում եւ այլը, բա տենց հա, կանչեք, տարեք իշխանության ներկայացուցիչին, հանրությանը ցույց տվեք, որ այս իշխանավորը ճիշտ չի խոսում, որ իշխանավորը վատ է, որ այն հարցերը, որոնք որ դուք տալիս եք, ինքը չի կարողանում պատասխանի։ Իրանք համարձակություն չունեն։ Պնդում եմ, դեկտեմբերի 1-ին մնացել է եւս 2 օր, թող հավաքվեն, իրանք դեռ ժամանակ ունեն։ Հերթով։ Արման Թաթյանը նախորդին հրավիրված ասուլիսում անդրադառնալով ձեզ իշխանությունից զրկելուն ասել է, եթե նախկին նախագահները որոշեն մասնակցել 2026-ի աժանտրությունների ընտրապայքարին, ապա իր մոտ հարց է առաջանում, նրանք իսկապես ուզում են, որ Նիկոլ Փաշինյանը հեռանա պաշտոնից, թե այստեղ այլ նպատակներ ու հարցեր կան։ Նաև հավելել է, նախկին նախագահների չմասնակցության պարագայում, տեսեք, մենք մեր թիմը ինչպես միավորված Փաշինյանին կհեռացնենք։ Ես ինչ-որ մասով համակարծիք եմ պարոն Թաթոյանի հետ, շատ հետաքրքիր կարոզարշավ եւ պայքար կլինի, եթե իրան նշված նախկին չընտրված նախագահները, իսկ Սերժ Սարգսյանը եւ Ռոբերտ Քոչարյանը երբևիցե Հայաստանի Հանրապետության նախագահի իմ համար չեն կարող համարվել, որովհետեւ ընտրությունների արդյունքները որևիցե մեկի մոտ հավատ չի ներշնչել, եթե իրենք չմասնակցեն, միգուցե շատ մենք ավելի լավ ընդդիմություն ունենանք Հայաստանի Հանրապետությունում, քան հիմա, բայց իրանք դա չեն անի, որտեղ իրանք
մոնոպոլ դիրքերում նախկին չինովնիկների, բիզնեսմենների եւ բդեշխների շնորհիվ ամեն մեկը փորձելու է ինչ-որ ձևով ներկայություն ունենալ այստեղ, բայց շատ լավ գաղափար կա։ Ես պարոն Թաթոյանին առաջարկում եմ սկզբից մի հատ այդ թեմայի շուրջ կանչի օրինակ Ռոբերտ Քոչարյանին եւ Սերժ Սարգսյանին բանավեճի։ Տեսնենք իրանք կվախենան, թե չեն վախենա, դուք ասում եք վախենում է։ Նույն իրանք էլ գործող երկրի ղեկավար չեն։ Հիմա ինքը տենց հավակնությունի գործող ղեկավարի ականջում, թող հələ չգործող ղեկավարների նախքին կանչի, տեսնի իրանք կիշնեն իր մակարդակին, կգնան այդ բանավեճին, նոր հետ խոսենք։ Իսկ ես չլսեցի ով է հարց տալիս։ Լսեք, եթե պարոն Թաթոյանը այդքան ձեն կհավաքի, կկարողանա իր ասածը հասցնել, ինչու ոչ կարող է եւ ինչ որ ընտրությունների ժամանակ հաղթի եւ դառնա ինքը իշխանություն։ Հայաստանի Հանրապետությունում ազատ ընտրություններ են, բայց իմ կարծիքով այսօրվա անդիմությունը պարլամենտական պետք է շատ ակտիվ պատրաստվի 2031 թվականի ընտրություններին։ Պարոն Սիմոնյան, եպիսկոպոսներն երեք Նիկոլ Փաշինյանին հանդիպեցին, իշխող թիմից ողջավորություն էր, ողնորոգում է եկեղեցին, բայց մեծ թվով եպիսկոպոսներ նշում են, որ իրենք մայրաթորը կողքն են, վեհապարը կողքն են։ Չեք շտապել հայտարարություններում եւ արդյոք ժամեր են մնացել։ Ո՞վ է տենց հայտարարությունները։ Չէ, ես տենց հայտարարությունում եմ, որ ասում եք շտապել եք, ինչ եք ու իշխանությունից ում գնացեք իրան հարցրեք, քաղաքական գործիչ եք։ Ինչ են քննարկում։ Պարոն Ալեքսանյանը ստեղ է, համեցեք հարցրեք։ Ես չեմ կարող պարոն Ալեքսանյանի տեղը պատասխանել, պարոն Ալեքսանյանը իր գնահատականն ա տվել, բայց դե ական ես կարծում, չէ, ես ոչ մի բան չեմ գտնում, ես գտնում եմ, որ ակնհայտ է, որ վերջացել է այդ կինոն։ Բայց ինչ են քննարկում։ Այսպես ասած, չգիտեմ ինչ են Պարոն քննարկում։ Սիմոնյան, ձեր համար Հիմա բոլոր հարցերին ոնց ես միաժամանակ ունեցող օֆշորային սկանդալների մեջ հայտնված հոգևորականը կմասնակցի, ինչպես դուք եք ասում, եկեղեցու նորոգմանը։ Լսեք, ինչ է նշանակում եկեղեցու նորոգմանը։ Ուզում հասկանամ։ Ես այդ մարդուն որպես նոր կաթողիկոս բնականա չեմ տեսնում եւ դա իմ համար անքննելի հարց է։ Թե ինքը ինչ մասնակցություն կունենա, թե այդ ձեր նշած փաստերը ինչ հետևանքներ կունենան, ես որևիցե բան չեմ։ Իրանունը Տիգրան Սարգսյանի հետ կապվում էր օֆշորային սկանդալով։ Ինչ եք առաջարկում, մարդը գործող եկեղեցում պաշտոնյա է եւ ամենաազդեցիկ պաշտոնյաներից մեկն է։ Եվ աղքատության ուխտը, դա ինչու՞ չեք բարձրաձայնում։ Ես նորից եմ ասում, ըստ մամուլի դուք բարձրաձայն եք, հələ գնացեք մի հատ այդ, մենք որ բարձրաձայնում ենք, դուք ասում եք։ Չէ, դուք եք զբաղված եկեղեցու նորոգմամբ, Կարամ ասեմ, դուք էլ զբաղված եք մեզ ասելով, որ մի մտեք դա ձեզ չի վերաբերվում։ Հիմա քիչ եք մտնում։ Մի րոպե։ Դե ես կարամ հեսա կպատասխանեմ։ Դե ես կարամ ձեզ ստանդարտ ձևերով պատասխանեմ, ասեմ, եթե դրա հետ կապված պետական որևիցե իրավապահ մարմինում դիմում կա, թող այդ դիմումը ընթացք ստանա։ Ես փորձում եմ ձեզ ճիշտը պատասխանել, ես փորձում եմ ձեզ պատասխանել քաղաքական տրամաբանության մեջ մշտապես։ Ասում եմ, քաղաքական առումով պարոն Քոչարյանի հետ կապված մենք որևիցե քաղաքական բանավեճի, բանակցությունների մեջ չենք։ Ինքը գործող պաշտոնյա է, ինքը իր կարծիքն է հայտարարել, ինչպես նաև մնացած եպիսկոպոսները։ Ես հարգանքով եմ մոտենում իր հայտնած կարծիքին, ողջունում եմ իր ու մնացածի գործողությունները եւ հաջողություն եմ մաղթում։ Եկեղեցու պետք է մաղթել Քոչարյանից թե ոչ։ Համապատասխանում է հոգեվորականի ես խոսում եմ մենակ այն բանի մասին, որին տիրապետում եմ։ Ես արդեն ասացի, ես իր փայլակի հարցի նաև բնույթից ելնելով ես չեմ տեսնում, որ նման մարդը կարող է կաթողիկոս հիմա դուք ուզում եք, որ ես միջանցքում ազգային ժողովի կանգնած շախմատային ֆիգուրների պես թեկուզ մտովի տենց տեղաշարժումներ անեմ, ես դա չեմ անելու, որովհետև ստանդարտներ ունեք, որ ես ո՞րն եմ սահման, որն ակնհայտ է, մի րոպե, ակնհայտ է, չէ, որ կտրիչը ուխտադրույժ է, ժողովուրդ, եկեք խնդիրը կանում եմ, որ բոլորը անընդհատ հարց եք տալիս, բոլորը Ես չեմ կարող տալ, բոլորը տալիս են, բայց ես չեմ կարող տալ։ Դե եկեք հերթով բան անենք, էլի խնդրում եմ։ Ես տվեցի արդեն հարցը։ Չլսեցի Ռուզան ջան, նորից դուր Ես ասում եմ, հիմա Ռուզան հաստ։ Հա, ես ասում եմ, որ դուք խնդիր եք դրել եկեղեցու հիմնական հիմքը, որը արշավի իրականացում կաթողիկոսի դեմ, դա կուսակրոնության ուխտը խախտելն է։ Հիմա դուք հավաքել եք հոգևորականների եւ Փաշինյանը հանդիպում է հոգևորականների հետ, որոնց մեջ ըստ մամուլի
կա նաև կուսակրոնությունը խախտած հոգևորական։ Ինչպես եք մեկի մեղքով մյուսին մեղքը մաքրում, պարոն Սիմոնյան։ Իսկ նախ ով ասեց, որ մենք հավաքել ենք ու ով ասեց, որ մեկի մեղքով մենք մյուսը մաքրում ենք։ Այսինքն ուզում եք ասեք, որ մեկի համար այդ ուխտադրույժը ներելի է մեր ընկալմամբ, մեկի համար տենց չի, չէ, տենց չի։ Մեր համար դա ներելի չի։ Խոսքը գնում է նրա մասին, որ իրանց ներսում process է սկսվել եւ այդ process-ի հիմքերում դուք գիտեք ինչ փաստաթուղթ է դրած եւ վարչապետը հանդիպել է եւ իրանց հետ քննարկել է այդ process-ը եւ իր գոհունակությունն է հայտնել, որ process-ը սկսել։ Թե հիմա այդ process-ի վերջում այդ սենյակի մեջ կմնա մի հոգի, 10 հոգի, 5 հոգի կավելանա, թե բոլորը կմնան, դա ժամանակի եւ գործընթացների հարց է։ Ես հիմա ոչ կարամ կանխատեսեմ, ոչ կարամ որևիցե մեկին այս պահին, այդ սենյակում գտնվող ինձ թույլ տամ գնահատական տալ, որովհետեւ իմ համար այս պահի դրությամբ ֆիքսված երկու բան կա։ Հայտարարվել է, որ գործող կաթողիկոսը Կտրիչ Ներսիսյանը խախտել է իր ուխտը, այսինքն ունի երեխա, հրապարակվել է համացանցում լրագրողները հրապարակել են լուսանկար, ինքը դա չի մերժել, չի հերքել, որտեղ նման բան կա, ինչպես նաև շատ ամոթալի բան է հայտնվել համացանցում, որը ես չեմ ողջունում ու շատ դատապարտում եմ, կապված Արշակ Սրբազանի հետ կապված, որը նույնպես այս պայդրությամբ փաստ է, մնացածը ոնց կգնա Պարոն, եթե հայտարարի առաջնորդի հետ կապված եւս Հիմա Շողի ջան, գործընկերները արդեն դժգոհում են քեզանից։ Խնդրում եմ, արի հետ։ Խնդրում եմ, էլի չգիտեմ, նույնիսկ չեմ լսում։ Չէ, մի րոպե, մի րոպե, 24 Մեր արդյոք չի եղել նրանց նկատմամբ, որովհետև նրանք ընդամենը մի քանի օր առաջ կամ ամիսներ առաջ լրիվ բան էին ասում եւ ասում են վեհապարի կողքին ենք եւ այս գործընթացը ոչ թե կաթողիկոսի դեմ է, այլ Ֆաշազադեից ուղղորդված գործողություն է եւ անկարծ այդ նույն սրբազանները հիմա այլ ինչ-որ նամակ են գրում Փաշինյանը։ Ես համարում եմ, որ ինֆորմացիան, որ անընդհատ գալիս է եւ գործընթացները, որոնք որ տեղի են ունենում, հա, դա տեսեք դուք սկզբից ասում էիք, դուք գնացիք կեղծ պատարագ արեցիք, Տեր Արամը կարգալույծ է, հետո մենք գնացինք այլ եկեղեցում պատարագի, որտեղ արդեն ոչ կարգալույծ եղած մեկն էր պատարագ անցկացնում, ասացիք, հեսա իրան կարգալույծ կանեն եւ այս պատարագը վերջացնում։ Եվ այս պատարագը նույնպես դուք կարողանաք մեկնաբանել որպես, չգիտեմ, ինչ-որ անօրինական բան, հետո թեմի առաջնորդը եկավ, հետո երկրորդ թեմի առաջնորդը եկավ, արդյոք սա ճնշում է։ Հետո շատ մարդիկ հավաքվեցին, հետո տեսանք, որ ավելի շատ մարդ հավաքվեց, հետո մարդիկ տարբեր գյուղերում, տարբեր մարզերում սկսեցին մոտենալ։ Ինձ թվում է այս ճնշումը կա, հա։ Եվ այս ճնշումը, ես ցավում եմ, որ այս ճնշումը, ճակերտավոր ճնշումը, միայն եպիսկոպոսների գիտակցության վրա է ազդել, իրանք տեսել են, որ այո, իրոք խնդիր կա, եւ այդ խնդիրը մեծ է, որովհետեւ իրականում այս ճակերտավոր ճնշումը Կտրիչ Ներսիսյանին պետք է անհանգստացներ, որովհետև ակնհայտ է, որ այլևս եթե նույնիսկ վաղ ընտրություններն եւ մենք իշխանություն չլինենք, այլ իշխանություն կա, այլևս ակնհայտ է, որ անհնար է եւ նույնպես բանը վաղաշաբաթի ընտրությունները, հա, երբ որ բոլոր Ռուսաստանաբնակ տարբեր կերպարներ, ընդեղի դաշնակցական ուժեր, Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի ուժերը, եկեղեցականները ցուցադրաբար գնացին, քվեարկեցին, իսկ մենք 57-58%-ով այնտեղ հաղթեցինք, սա նույնպես ճնշում է։ Սա, եթե Կտրիչ Ներսիսյանը չի հասկանում, ես կարծում եմ, որ սա եւս մի պատճառ է, որ ինքը եթե այդքան բանը չի հասկանում, ինքը հաստատ իր տեղը չէ։ Փաշինյանը կոմպրոմատներ է հավաքել եկեղեցականների դեմ, դրա համար նրանք Լսեք, եթե տենց է, ուրեմն մենք դրա մասին ընդհանրապես որովհետև եթե պայմանական, հա, եթե պայմանական կարա մեր երկրի ղեկավարը կամ ինչ-որ իրավապահ մարմին իրենց վրա կոմպրոմատ հավաքի, դուք էլ տենց բան ունեք, չէ՞, սովորությունը ոնց էր անունը այդ մարդու, որ ասում եք Փաշազադա, չէ՞։ Փաշազադեն, ուրեմն Փաշազադեն 10 անգամ ավել կոմպրոմատ ունի իրենց վրա։ Եթե տենց, հա, ուզում եմ հասկանամ, դուք ձեզ թույլ եք տալիս, անձամբ դուք հարգելիս, անձամբ դուք որպես լրագրող, սա էլ երկրորդ անգամ է, նաև վարչապետին եք հասցնելու, ասում եք, բանը, Ադրբեջանի այսինչ ղեկավարը, եկեղեցու ղեկավարը, ինչ որ այա, նոր ասեցիք, որ Փաշազադեի հետ կարամ պատասխանեմ, վատ, սխալ, բայց պատասխանեմ ձեր հարցին, թե չգթե գնամ։
հետո կասեք ես դեր չեմ։ Հիմա ինչ եք հարցում, Փաշազադեի անունը ով տվեց, դուք թե ես։ Ես այդ մարդու անունը ձեզնից եմ իմացել։ Չէ, իրենք ասում են, որ Փաշազադեից ուղղորդված process է։ Հիմա հարց եմ տալիս, եթե Հայաստանի Հանրապետության իրավապահը պայմանական ենթադրենք կարա կոմպրոմատ ունենա ինչ որ մեկի վրա, բա այդ ձեր նշած անձնավորությունը Փաշազադեն կարող է մի 5 անգամ ավելի շատ կոմպրոմատ ունենա։ Իհարկե կարող է ավելի շատ կոմպրոմատ ունենա։ Իսկ ի՞նչ է սրանից բխում։ Սրանից որ բխում է, որ ամեն ինչ որ տեղի է անում, ճիշտ է։ Հիմա դուք ասում եք, հիմա դուք ասում եք, խոսում եք, որ իշխանությունը ինչ որ ճնշում է գործադրում, որտեղ կոմպրոմատ ունի, հա։ Դե ստացվում է, որ հակառակորդ որևիցե ճշնամական ձևով տրամադրված որևիցե երկիր կարող է մեր բարձրաստիճան եկեղեցականի վրա կոմպրոմատ ունենա եւ այս դեպքում չասի, որ հրաժարական տուր, այլ ասի կլինի դուք օրինակ պայքարեք գործող իշխանության դեմ, որտեղ գործող իշխանությունը մեզ ձեռ չի տալիս։ Հիմա սա խնդիր է, թե խնդիր չի։ Այսինքն մենք քննարկում ենք կոմպրոմատը Հայաստանի Հանրապետությունում ինչ որ մեկը ունի թե չէ, բայց չենք քննարկում, որ այդ կոմպրոմատը կա։ Այսինքն կոմպրոմատը որ կա, մեր մոտ կոնսենսուս է։ Անինա, հետո դու։ Իշխանության համար Կճոյանը այլևս Բենթլի Կճոյանը։ Նորը պատասխանեցի եթե։ Արժեշտի նաև Քյարամյանին հաղթել եք օրինակ Կոտայքի թեմի առաջնորդով հայտարարության տակ ստորագրել եք ինքը կուսակրոնության ուխտը հաղթել եք։ Լսեք, Անի ջան, ես իմ նախկին գործընկերների վերաբերյալ նման մեկնաբանություն չեմ կարող տալ։ Դուք պարոն Քարամյանի հետ կապվեք, իր հետ խոսեք։ Ես իր ընտանիք, իր անձնական կյանքի հետ կապված, որևիցե առավելևս անցյալի հետ կապված, այն դեպքում, որ հիմա պետության մեջ որևիցե ձևով խնդրում, բայց ես ճիշտ ես համարում, որ ես ինչ որ հիմա մարդուն, որը որ ստեղ չի, որը որ պաշտոնյա չի, ես իր ընտանիքի հետ կապված մեկնաբանություն տամ։ Ես դա չեմ անելու։ Ես իմ կարծիքը ընդհանուր գիտեք բոլորը եւ ես այդ նույն տրամաբանության մեջ եմ, բայց խորանալ առավելևս ես մանրամասները չգիտեմ, ձեզնից եմ լսում, ես ինձ կոռեկտ չեմ համարում։ Շողի Անի ջան, չեմ ճանաչում Գեորգ Սրբազանին, անձամբ չեմ կարող ներողություն ավարտեմ։ Ձեր կարծիքով մի անձնավորություն, մի Սրբազան, ում կյանքը փրկել է վեհապարը, հիմա Նիկոլ Փաշինյանի առջև խոնարհվում է եւ ո՞վ խոնարհվում, չեք տես բաներ ասում, չեք ոչ մեկ դրանք կադրերում են, որոնք ոչ մեկ բոլորը խոնարհվում են միայն իրանց ծնողների, իրանց հարազատների, շիրիմների եւ Աստծո առաջ մենք որևիցե մեկի հետ կապված նման հարցեր տալը կարծում եմ կոռեկտ չի։ Այդ մարդիկ արել են որոշում են կայացրել, արել են գործողություն, որը որ նույն նպատակը ունի, դες թվում է կտրիչը, ասեմ կտրիչը կաթոլիկոսը չէ։ Ձեր չէ։ Կճոյանը կամ ում անունը տվեցիք, որ ասեցի չէ։ Հա, դες թվում է այդ մարդիկ բոլոր այն գործողությունները, որոնք որ անում է քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը կամ վարչապետ Նիկոլ Փաշինյան կամ Ալեն Սիմոնյան, իրանք այդ ամեն ինչի հետ համաձայն են, իրանք էլ ինչ որ բաների հետ համաձայն չեն, եւ իրանք էլ ամենայն հավանական թող վայ անի դե հա ում ուզում ես ավելացրու, բայց արի հասկանանք ով է խոսում։ Իդեպ ինչի ես խոսում, իսկ ինչի ես խոսում, հալած, չէ, կխոսամ դրա մասին, սպասի էլի։ Այդ բոլոր մարդիկ տենց ուրախ են եւ գնում են Նիկոլ Փաշինյանին ընտրում ընտրությունների, կարող է եւ չէ, բայց կա խնդիր, որի շուրջ այդ մարդիկ հանդիպել եւ խոսել են։ Շողիկ, հետո փայլակ։ Պարոն Սիմոնյան, ես ապակի որտեղ շունչս կտրվում։ Ձեր հռչակած օրակարգը եկեղեցին ազատել այն հոգեվորականներից, որոնք խախտել են կուսակրոնության ուխտը եւ ինչ որ ուրիշ ուխտեր, այդ մասին չեք ասում, օրինակ աղքատության, բայց կուսակրոնության ուխտի հետ կապված մամուլում բազմաթիվ հրապարակումներ կան, որ խախտել է նաեւ Կոտայքի թեմի առաջնորդը։ Հիմա Կոտայքի նույնպես չհերքված տեղեկություններ։ Հիմա ամիսներ շարունակ այդ մասին այդ օրակարգով եւս լուսանկարներ կան եւ այլն։ Ինչու օրինակ դուք իշխանության մյուս անդամները չեն բարձրացնում նաեւ այն հոգեվորականների անունները, որոնք եւս ըստ մամուլի խախտել են կուսակրոնության ուխտը։ Սա արդյոք չի նշանակում, որ ընտրողաբար եք մոտենում, այսինքն ովքեր ձեզ աջակցում են, իրենց վերաբերյալ հայտարարություններ անում եք, որ խախտել են, ովքեր որ չեք խոսում, իսկ ովքեր հակառակը դուք համարում եք, որ պետք է հեռանան։ Նախ
եկեք կոչենք դա պայմանականորեն վեթինգի համակարգ, գործընթաց, հա, եւ երբ որ մենք խոսում ենք վեթինգի մասին, այդ վեթինգը հիմնականում պետք է իրականացնեն այն մարդիկ, ովքեր որ այդ համակարգի մաս են եւ մաքրեն այդ համակարգը ներսից։ Չէ, բայց դուք էլ եք այդ աշխատանքը։ Եվս մեկ անգամ ընդհատեցիք չկա։ Շողիկ, կարող է շատ սխալ բա, կարող է սուտ եմ խոսում, բայց դա քեզ չի վերաբերվում, դու պետք է լուսաբանես։ Հետո մյուս հարցի մեջ կասես հանցալ անգամ։ Անընդհատ ինձ ընդհատելով, ես հիմա չեմ հիշում դու հարցը ոնց տվեցիր։ Ես հիմա նստած ընտրողաբար եք մոտենում։ Մենք ընտրողաբար չենք մոտենում։ Չէ, բայց երբ բարձրաձայնում ես հրաժարվում եմ պատասխանել։ Ես հրաժարվում եմ պատասխանել, որովհետև անընդմեջ է դա տեղի ունենում, մի անգամ չէ։ Դու անընդմեջ թող խոսեմ, թող սուտ ասեմ, վատ բան ասեմ, սխալ բան ասեմ, բայց Իսեր Աստծո, թող վերջացնեմ խոսքս։ Նիկոլ Փաշինյանը հիասթափել։ Չի փրկում, խանգարում է, միտքս կտրում է։ Նիկոլ Փաշինյանը ինձնից չի հիասթափել, այդպես բան մամուլներ գրել այդ մասին այսօր։ Ես կասեի մամուլներ գրել։ Շնորհակալություն։